Նախորդ դատական նիստը հետաձգվեց, նկատի ունենալով, որ մեղադրողը ժամանակ խնդրեց գործի նյութերին ծանոթանալու համար։ Հարգելի մեղադրող, ծանոթացել եք գործի նյութերին։ Այո, պատասխան։ Լավ։ Մեղադրյալ Արմեն Մամուլյան, ոտքի կանգնեք, ներկայացրեք ձեր անուն, ազգանուն, հայրենիքը։ Մամուլյան Արմեն Ռաֆիկի։ Ծննդյան ամիս, ամսաթիվ և տարի։ 14.02.1974։ Դատավճռում նշված են ձեր կենսագրական տվյալները, ճի՞շտ են այդ տվյալները։ Որևէ բան փոխվել է այդ տվյալները։ Չի փոխվել։ Ձեզ պարզաբանվել են ձեր իրավունքները և պարտականությունները։ Կարիք կա ձեզ լրացուցիչ պարզաբանելու ձեր իրավունքները և պարտականությունները։ Չկա կարիք։ Որպես ձեր պաշտպան ներկայացել են, խնդրում ներկայանալ, Արամ Մակուչյանը։ Ձեր ավտոմոբիլ։ Լավ, նստեք, նստեք։ Կարեն Օհանյան։ Ներկայացրեք ձեր անուն, ազգանուն, հայրենիքը։ Օհանյան Կարեն Կարապետի, 1971 թիվ, սեպտեմբերի 20։ Դատավճռում նշված են ձեր կենսագրական տվյալները, որևէ բան փոխվել է այդ տվյալները։ Չի փոխվել։ Ձեզ պարզաբանվել են ձեր իրավունքները և պարտականությունները։ Որպես ձեր պաշտպան ներկայացել է, խնդրում ներկայանալ։ Ես եմ Մակուչյան դատարան, փաստաբան Վահե Մակյան, արտոնագրի 2022, նաև պարոն Հարությունյանն է ներգրավված այս բանի դատական նիստերի դահլիճում չի քիչ անց։ Լավ։ Դուք նաև մյուս մեղադրյալի Դավիթ Համբարձումյանի Դավիթ Համբարձումյանի, Գոռ Համբարձումյանի, Գոռ Խաչատրյանի պաշտպան։ Լավ, պարզ։ Հեռախոսները անջատեք։ Նստեք։ Արմենակ Հակոբյան։ Ներկայացրեք ձեր անուն, ազգանուն, հայրենիքը։ Մի րոպե, չի լսվում, որ ասում են հեռախոսները անջատեք։ Շարունակեք։ 1976 հոկտեմբերի 20։ Դատավճռում նշված են ձեր կենսագրական տվյալները, որևէ բան փոխվել է այդ տվյալները։ Չի փոխվել։ Ձեզ պարզաբանվել են ձեր իրավունքները և պարտականությունները։ Որպես ձեր պաշտպան ով է ներկայացել։ Լավ, պարզ է։ Նստեք։ Գոռ Խաչատրյան։ Ներկայացրեք ձեր անուն, ազգանուն, հայրենիքը։ Ծննդյան ամիս, ամսաթիվ։ Դատավճռում նշված են ձեր կենսագրական տվյալները, որևէ բան փոխվել է այդ տվյալները։ Չի փոխվել։ Ձեզ պարզաբանվել են ձեր իրավունքները և պարտականությունները։ Որպես ձեր պաշտպան ներկայացել է Ես Մակյան։ Կրկին դուք եք։ Լավ, նստեք։ Դավիթ Համբարձումյան, ոտքի կանգնեք։ Ներկայացրեք ձեր անուն, ազգանուն, Դավիթ Համբարձումյան, 07.08.1986 թիվ։ Կենսագրական տվյալներից մեջ փոփոխություն չկա, ուղղակի պատմական դատարան մի տեղ տեսա, որ գրված է 3 անչափահաս երեխա, ուզում եմ տեղեկացնել, ունեմ 4 անչափահաս երեխա։ Լավ։ Որպես ձեր պաշտպան ներկայացել են պարոն Աթանեսյանը, պարոն Կարապետյանը, տիկին Պապյանը, պարոն Մակյանը և պարոն Հարությունյանը։ Հիմա եթե մի անգամ էլ տեղից որևէ բան ասացիք, բոլորը դուրս են անելու։ Այդ մեջ չի լինի։